10%-ները որ տոնուսն է տվել, եւ 10%-ները որ պարտավոր է տոնուսը բոլոր բնակիչներին վճարել հուշացման համար, հա, այդ տոկոսները արդեն անվավեր են դառնում, որովհետեւ տոնուսը որպես այդպեսին այսօր չկա։ Պայմանագրով ուշացման դեպքում ամեն տարի ինքը ձեզ ինչքան պիտի ճարի։ Պայմանագրով օրական 0.1% ուշացման դեպքում։ Այսինքն 2009-ից մինչև այսօր հաշվել եք ինչքան գումար ձեզ տվել։ Մինչև այսօր դա կազմում է գումարի, չէ, գումարի 5.5%-ը։ Կոնկրետ իմ դեպքում դա անում է մոտավորապես 7 միլիոն դրամ իրապարտում, որը իմ վերջնական պարտքի 50%-ն է։ Այսինքն ստեղ պետք է անպայման կառավարությունը նման ձևով միջամտություն ցույց տա, ինչ ենք մենք այսօր ստեղ հավաքվել, որ կառավարությունը միջամտի նման հարցերը անզարարի համապատասխան մարմիններին քննարկելու, թե այդ ոնց է եղել, որ տոնուս իրավունք չունենալով հիմնական միջոցի վրա, ոչ մի իրավունքներ չունենալով հիմնական միջոցի վրա, դրել է գրավ, բանկն էլ է գրավ վերցրել, այսինքն դա անհրաժեշտ կատարվել է ինչ-որ նոտարական, հա, հիմնարկի միջոցով, և տվյալ նոտարը թե ինչի է վերցրել և նոտարապես վավերացրել է նման գործարքը։ Ես կոնկրետ չեմ հաշվել, բայց օրենքան ես նաև եմ ասել, որ իմ բնակարանում 81% է, 100% վճարված է, ասենք, թե շատ մոտավորապես իմ հաշվապահ չի, դաստացնա որ մի 55,000 դոլարի կարգի, հա, եթե դուք արդյունաց եք նկարված, օրենքան 0.5% ավակ պետք է հաշվել։ Իմ 2009 թվականից մինչև հիմա 4 տարի բնակարան հաշվի չափով հաշվել չկարծես։ Այստեղ խնդիրը նրանում է, որ մենք այսօր ժամանակ չունենք, էլ որ մենք դնենք այդ իրա տոկոսների մասին։ Մենք այսօր ամբողջ մեր ժողովուրդը, մեր այս սեփականություն ունեցող, վկայական ունեցող ծառայությունը, մենք ի վիճակի ենք գումարը մուծենք, մեր մնացած գումարը կամ կառավարությանը, կամ բանկին, ես չգիտեմ կառավարությունը ինչ ուղղություն է տալիս մեզ, մենք ի վիճակի ենք այդ գումարը մուծենք և պահանջենք մեր շենքը։ Բայց այսօր մեզ հարցը ամբողջ խնդիրը նրանում է, բանկը նորա գրավիթ դիմաց վերցել է։ Շինարական քանի տոկոսի գումարի դեպքում է վերցել, չէ՞ որ ես ովարով կիսատ եք մեր կառույցը։ Մեզ հենց գումարը պետք դնել է շենքի վրա, որպես այդ շենքը հասնենք վերջնակետին։ Ու ես ովա վիճակով ես եթե մուծել եմ 100%, ու 98% գումար եմ մուծել, ու ինձ ասում են վերցրա քո սեփականաշնորհման թութու, վսյո, ու ես ընդեղ էլ 10% այդ ամբողջ շենքը, գիգանտ շենք էլ հսկայական, կարող եմ 10 միլիոն, ես չգիտեմ, կամ 20 միլիոն դրամի շինարարություն ունի, դա մինիմում եմ ասում, ու այդ ինչ-որ թոնան այսպես ժողովրդի վրա, դրա համար մեզ ավելի շատ կարևոր է ֆինանսների նախարարությունը ճշտենք, բանկի իշխան գումարի դիմացի վերցրել, մեր ժողովրդի տված գումարի իշխան է կազմում, ազատ կվարտիրաների իշխան է կազմում, մի գուցե ավելի շատ այդ գումարը կազմում, քան բանկի վերցրած գումարները, որովհետև մենք տեսնենք, եթե գումար մնաց տակ է, ազատ կվարտիրաներն ու մեր այդ գումարով լիֆտս թելվի, բարեկարգվել ամբողջ ամեն ինչը, և կարողանանք մենք մեր ժողովրդին կենտրոնական հանգիստ ապրել։